Ազգային ժողովի Լուսավոր Հայաստան խմբակցությունն առաջարկում է խորհրդարանում դեռ 2019 թվականի դեկտեմբերին ստեղծված քննիչ հանձնաժողովի կազմում ընդգրկել 11 հոգի, իսկ ղեկավար ընտրել Անի Սամսոնյանին։ Հանձնաժողովն էլ կզբաղվի նախորդ տարի քաղաքապետարանի նվիրատվություն հանձնված անշարժ և շարժական գույքի ընդհացակարգի պայմանագրերի թափանցիկությունը պարզելով։ Իշխող խմբակցության падգամավորները սակայն հակադարձում են այդ հարցը տեղական ինքնակառավարման մարմնի դիտույթում է, այսպես խորհրդարանական խմբակցությունն իր վրա է վերցնում ավական ուլիազորությունները։ Երևանի մասին օրենքի 35-րդ հոդվածը հստակ սահմանում է, թե բավական հեշտ ընթացակարգով տալիս է լիազորություն ավականուն ստեղծելու քննիչ հանձնաժողով։ Ինչու ձեր ավականին դա չի նախաձեռնել։ Ես բարձր կարծիք չունեմ Երևանի ավականու մասին եւ այս հարցը վստահել Երևանի ավականու կամքին կամ ցանկությանը ես չեմ պատրաստվում։ Այն հայտարարություններից, որ այստեղ ես լսել եմ, եւ եթե այդպեսի կան, դա ոչ թե պետք է քնիչ հանձնաժողովի ստեղծման առարկա լիներ, այլ դատախազության համապատասխան քննության։ Էդմոն Մարությանն ի պատասխան այս ամենի ասաց, եթե հանձնաժողովի կազմի ընտրության քվեարկությունը տապալվի, կլինի հարված Հայաստանում պարլամենտական ժողովրդավարությունը։ Դուք ըստ էության, լինելով քաղաքական մեծամասնություն եւ լինելու եք մեծամասնություն հենց այդ հանձնաժողովում, դուք եք տեսնելու կա կոռուպցիա թե չկա։ Իմքայլի խմբակցության ղեկավարի պատասխանը չուշացավ։ Իմքայլի խմբակցությունը որոշում է կայացնում, որ չի առաջադրելու տեխնացուներ այս հանձնաժողովի համար, եւ դուք որպես օրենքի տարին հետեւող ջատագովներ, դուք հաճախ ինքներդ ասում եք օրենքի դիկտատուրա, ուրեմն մենք բոլորս հստակ պետք է հետևենք օրենքին եւ մնանք մեր լիազորությունների շրջանակում։ Խմբակցությունում որոշել են դեմ են քվեարկելու։ Ինչ այդ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակ Հակոբ Կարապետյանը Facebook-յան էջում տեղեկացրել է։ Դատախազությունն ուսումնասիրելու պարզել է Երևանի քաղաքապետարանին նվիրատվություններ կատարելը քրեական օրենսգրքով չթույլատրված որևէ արարքի հատկանիշներ չի պարունակում։ Մուշեղի Սախանյան, Լուրեր։